Սիրելի բարեպաշտ ժողովուրդ, ի հայրենիս եւ իսփյուրս։ Տարեմուտի այս երեկո մայրաթոր Սուրբ Էջմիածնից հայրապետական մեր սերն ու բարեմաղթանքներն ենք բերում ամենքիդ։ Ամանորը սահմանագիծն է պատմություն դարձած օրերի եւ հուսարատ գալիքի։ Փրկչական 2024 թվականը դիմավորում ենք խոր մտահոգություններով։ Դիմավորում ենք ահռելի կորուստների անամոքելի ցավը մեր սրտում։ Ծանր տարի ապրեցինք, սակայն տիրոջն ապավինած հույսով ու լավատեսությամբ ենք նայում մեր ազգի ապագային։ Արցախի բռնազավթման և հայաթափման, Հայաստանի շուրջ ստեղծված լրջագույն իրավիճակով և արկա հիմնախնդիրներով հանդերձ, հաստատական պիտի հաղթահարենք դժվարությունները, ամուր պահելով նվիրումն ու սերը առ հայրենին և հավատը առ մեր ամենակալ Տերը։ Սիրելիներ, ուրախության թե նեղության պահերին մեր ժողովուրդը միշտ ապավինել է Աստծուն, միշտ ուժ ու զորություն առել բարձրյալից, հավատով, որ Աստված մեզ հետ է։ Անտարակույս, մեր ժողովրդի հոգևոր ներուժն ու ոգուամրությունը մեզ պիտի առաջնորդեն վերհառնումի և հայոց կյանքի հաղթական վերընձյուղման։ Մենք ժառանգներն ենք մի ազգի, որ տառապել ու չարչարվել է, բայց չի հանձնվել, ցեղասպանվել է, բայց չի կործանվել, սրատվել է, բայց չի մահացել։ Արդարև, չի կարող ընդհատվել պատմությունը մի ժողովրդի, որի տարեգրությունը զարդարված է աստվածպաշտության և հայրենասիրության հրաշալի վկայություններով, ապրելու և արարելու անընդմիջելի տենչանքով։ Փորձությունները հաճախ են պատահում ժողովրդների կյանքում, սակայն դժվարին իրավիճակներից հաղթանակած են դուրս գալիս այն ազգերը, որոնք աննկուն են մնում ոգով ու առաստված հավատով և արիաբար դիմակայում նեղություններին ու մարտարավերներին։ Տեր ապավենն է բոլոր նրանց, ովքեր հույսը դրել են նրա վրա, ասում է Սաղմոսերքում։ Արդ, սիրելիներ, նոր տարում նորոգվենք հոգով ու մտքով, զորանանք հույսով, ինքնաքննությամբ անդրադառնանք մեր ընթացքին ու գործերին, սրբագրենք բացթողումներն ու սայթաքումները, թույլ չտանք, որ ազգային կյանքում սերմանվի ատելություն ու պարակտում, արմատավորվի կործանարար հարմարվողականությունն ու անտարբերությունը։ Ապրենք հավատքով զարդարուն կյանքով, միմյանց հանդեպ աստվածապատվեր սիրով, որպեսզի զգանք Աստծո շնորհաբեր ներկայությունը մեզանում։ Մեր անձերը կառուցենք հավատի սրբությամբ, աղոթենք Սուրբ Հոգով, պահենք մենք մեզ Աստծու սիրով, ինչպես հորդորում է առաքյալը։ Միասնական լինենք Հայաստանում ու Սփյուռքում, և մեր համախումբ ջանքերը ծառայեցնենք հանուն համազգային շահերի պաշտպանության, հայրենիաց ու ազգի կյանքի նոր արշալույսի կերտման։ Գիտակցենք, որ հայրենիքը այն միակ սրբազան վայրն է, որտեղ ամբարված են բոլոր ժամանակների հայ սերունների աղոթներն ու երազները, որտեղ շարունակ պիտի կերտվի հայոց ինքնությունը, և որի սրբազան հողից է հավետ ուժ առնելու հայ ժողովուրդը։ Հոգացու սիրով շրջապատենք Արցախից բռնի տեղահանված մեր քույրերին ու եղբայրներին, նրանց մեջ առատացնենք հույսը, որ երբեք չմարի հայրենի Արցախ վերադարձի տեսիլքը, և զորեղ մնա հավատն առաստված։ Աջակից լինենք կարիքավորներին ու նեղյալներին, և բարձրյալի օգնականությունը հայցենք անհայտ կորած
եւ գերյալ մեր զավակներին ու նրանց ընտանիքներին։ Սուրբ գրական պատգամի համաձայն չմոռանանք բարեգործությունը եւ մեր ունեցած բարիքներին միմյանց մասնակից դարձնելը, քանզի այդպիսի պատարակներն են հաճելի Աստծուն։ Եվ այս է ճանապարհը մեր ժողովրդի բարեպաշտ ու ապահով կյանքի։ Այս է ճանապարհը դարավոր ու նվիրական արժեքներով մեր ազգի և պետության լինելության ու հարատևության։ Սրտագինս աղոթենք, որ երկնավոր Տերը խաղաղության մեջ պահի հայոց աշխարը և ողջ մարդկությանը, իր զորակցությամբ հույսի ու սիրո շնորները և հաղթության պարգևը սփրի վտանգների միջով անցնող մեր հայրենիքի ու համայն հայության կյանքին, այսօր և միշտ և հավիտյան ամեն։ Բարի, օրհնյալ, նոր տարի։